Ինչ է պատրաստվում Հայաստանի դեմ։ Ռուսաստանի Դաշնության Ագնեի փոխած տեքստը ամեն ինչ տեղն է գցում։ Armblog Info.get.ru-ն գրում է. Ռուսաստանի Դաշնության Ագնեն կատարել է Բաքվի պահանջը եւ փոխել Լավրովի Երևանյան ասուլիսի տեքստը։ Այն ներդաշնակեցնելով Բաքվի Ագնեի հայտարարության ձևակերպումների հետ։ Լավրովի Երևանյան կարծիքներ հնչեցին, որ եթե փառուխի մասին Լավրովի հայտարարությունը լեզվի սայթաքում չէր, նշանակում է կարող է խոսք լինել Արցախի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման մասին։ Անթուփ Հադրութի եւ Շուշիի վերադարձով առաջին դեպքը չէ։ Ադրբեջանը խաղում է ռուս խաղապահների հեղինակության հետ։ Պուտինը Շոյգուին հրահանգել է անմիջականորեն զբաղվել փառուխի հարցով ու հետքաշել ադրբեջանցիներին։ Ռուս-ադրբեջանական հակասությունները խորանում են եւ ռուսները կարող են հետ վերցնել Շուշին եւ Հադրութը եւ նման այլ արտահոսքերը հայերի դեմ հիբրիդային պատերազմի մասն են։ Լավրովի Երևանյան հանդիպումներին հնչեցրած կենացներն ու շաղակրատանքը նույնպես այդ ժանրից են։ Ռուսաստանի Դաշնության Ագնեի փոխած տեքստը սակայն ամեն ինչ տեղն է գցում, այդվում Լավրովի լեզվի սայթաքումը։ Դրանում պարզապես հաստատվում է, որ Բաքվի ներխուժումը ինչպես փառուխում, այնպես էլ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք տեղի ունենում Ռուսաստանի առաջնորդությամբ եւ մասնակցությամբ Հայաստանին խորհրդային քարտեզներով սահմանազատում պարտադրելու համար, ինչ է այն ենթադրում Արցախի եւ Նախիջևանի Բաքվի պատկանելության ճանաչում։ Պետք է հիշել նաեւ Ռուսաստանի Դաշնության եւ ՀԱՊ կարձագանքները Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք ներխուժումների կապակցությամբ։ Մենք չեն կարող կատարել մեր պայմանագրային պարտավորությունները, քանի դեռ սահմանազատումը չի կատարվել, այսինքն Հայաստանը տարածք ու սահմաններ չունի։ Փառուխի վերաբերյալ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ ճշտած տեքստի իմաստը հետևյալն է. Սահմանազատումից հետո փառուխի եւ նման այլ խնդիրների լուծումը տեղի կունենա ավտոմատ, քանի որ կճանաչվի Արցախի պատկանելությունը Բաքվին եւ այդ խնդիրները պարզապես չեն լինի։ Եթե նույնիսկ ելնենք այն հանգամանքից, որ կան ռուս-ադրբեջանական հակասություններ այս հարցերի շուրջ եւ ռուսական կողմը նման ակնարկներով ինչ որ բան է ուզում հասկանալ Բաքվին, դրանից իրավիճակը չի փոխվում։ Ամեն ինչ ի վերջո կարգավորվում է հայերի եւ հայկական տարածքների հաշվին։ Հանուն արդարության նշենք, որ փառուխի խնդիրը իշխանությունը պարբերաբար բարձրացնում է Մոսկվայի առաջ, 3 ԱԳՆ առջև բարձրացրած նաև ՀՀԿ պատգամավորը, սակայն հարցը չպետք է սահմանափակվի մեկ դեպքով, այլ պահանջների եւ պատասխանատվության ավելի լայն համատեքստում։ Ռուսաստանին եւ մյուսներին պետք է ոչ թե հույս տալ եւ հույս այտնել, այլ հստակ դնել պարտավորությունների կատարման հարցը։ Հայաստանի գործողությունները պայմանավորելու բացառապես դրանով, դա է արդյունքի հասնելու ճանապարհը։ Խարագլխում պարզապես հայկական հողի գողության ռուս-թուրքական հերթական համատեղ ակտը չէր, այլ այդ մեխանիզմի բացահայտումը եւ հասկանալի դառնալը հանրության լայն շերտերի համար, դա է ռուսական կողմին յարթային պահվածքի եւ հայերին արտահոսքերով սիրաշահելու պատճառը, որևէ պարտավորություն չկատարելու համար միջազգերի բացման եւ սահմանազատման նախորեին։ Հետգրություն. Ռուսական զորքը Արցախը մցվել Հադրութը եւ Շուշին Բաքվին հանձնելու դիմաց։